Իմիջիայլոց այդ կինը, որ տնակում ապրում էր, ես հետո զրուցեցի, թե սկզբից չեմ հիշում։ Ես ասեցի, ախր աշխատանք չկա, դրա համար էլ չեն գալի մարդիկ։ Պարզ ա, որ բոլորն է կուզենային գային։ Հետաքրքիր բան ասաց։ Ասում ա, պիտի գան, իրանք աշխատանքը ստեղծեն, ասում ա։ Հա։ Տենց ասաց։ Ինչ-որ բան ստեղծել էր։ Չեմ անում։ Պետք է հարցներ, երբ ա եկել, էլի։ Դե շատ բան պիտի հարցնեի, բայց Ստացվեր ամբողջովին միայն այդ իր մասին հաղորդումը, հա։ Դե չգիտես կյանքը ոնց է, Անետ։ Հետո ես փոշմանում, որ էս պիտի ասեի, էն պիտի ասեի։ Բաց թողում ես արել, չէ՞։ Հա։ Դե սենց մի հատ բարձրանանք Զորավորի մոտ։ Ստեղ սենց հողային աշխատանքներ են արվում։ Արդեն գիտեք, խոսացել ենք դրա մասին։ Եկեղեցիների մոտ միշտ նենց արտակարգ գեղեցիկ այգիներ են ելնում։ Այգիներ են, հա։ Չէ, նկատել ես, հա։ Բայց այդ հողային աշխատանքները այդ սովետը փլուզվելուց հետո, փլուզվել, ճիշտ եմ ասում այդ բառը, Հա։ ավելի լավացել է որ վիճակը։ Բոլոր այգիներում հետևում են, բայց դա հետաքրքիր է, սեփականատերերն են ապահովում, թե մեր մերիան։ Նայած, այդ դժվար է տենց ընդհանուր ասել։ Դե օրինակ մեր մասիվի այգին ասում քաղաքապետարանը, չէ՞ երևի։ Հա։ Ջուր կա ահագին, այդ ոռոգման ջուրը։ Անընդհատ ոռոգման ջուր կա, անընդհատ աշխատողներ են այնտեղ առավոտը շուտ մաքրում, լվանում, ջրում։ Հա։ Սազում է արևը։ Եկեղեցուն։ Հովը այգուն, իսկ արևը եկեղեցուն։ Հետաքրքիր բան ասացիր։ Իմիջիայլոց ես գիտես ինչ հիշեցի, Իսահակյանի մոտ տենց պատմություն կա, որ խաղող են տնկում, ու այդ այգիից քարերն են հավաքում, շատ քարեր են։ Մեկ էլ մի հատ փոքր տղա է գալի, այդքան լավ չեմ հիշում, երևի հրեշտակ էր, թե ինչ էր։ Ինքը ասում է, քարերը պետք չի հավաքել, ասում է, խաղողի այգուց։ Զարմանում են, ասում են, ինչի՞։ Ասում է, որտեվ քարը տաքություն է պահում արևի, ու հետո տալիս է խաղողին։ Հա։ Նենց որ դու որ ասեցիր, հիշեցի։ Քարին արև ա սազում։ Սենց եկեղեցու բակ ա։ Հանգիստ, հանդարտ։ Ինձ թվում է մաքրել են պատերը, չէ՞։ Հա։ Բանա, գույնը ինչ վառ գույն ա։ Այստեղ էլ ինչ սիրուն այս այգին։ Բարդիներով։ Բարդի ա, չէ՞ կոչվում սա։ Ուռենի, Անե։ Ուռենի, հա, կներեք։ Չէ, դուք ոնց կարաք խանգարեք։ Սենց։ Այստեղ չենք մտնում այս այգին։ Աջան։ Այս այգին չենք մտնում։ Ուզում ես մտնենք։ Պրոստը տեսնենք, անպայման չենք։ Տեսնենք։ Այստեղ խանութն է, այստեղ այգին է։ Այն ինչ է, նրանով մածուն են մերում, թե կարագ, կարագ են շփում, հա։ Խնոցի է։ Խնոցի։ Հա։ Ու այս կողմից դուրս գանք, հա, այս անգամ էլ։ Ծառեր են ծառերի վրա, ինչ սիրուն է։ Որ ծառերի։ Այն ձախ ծառի վրա։ Դե սպասի գնանք պտուղները նկարենք։ Ծիրան, հա։ Բազակ է, ծիրան։ Չէ, հաչաբաշը գիտեմ ես։ Ոնց էլ խաչաբաշը։ Խաչը, հա, խաղողն է։ Է, ինչ խաղող, ծիրանն է։ Դե Դե կգրեն, մերոնք կգրեն, պետք չի լինի նայել։ Այստեղից էլ որ իջնում ես, այնտեղ բան կար մի հատ, բայց չեմ գնա, մի անգամ գնացել եմ, մութ է հետո։ Ինչ կա։ Չեմ հիշում, արի կարդանք, լավ։ Ինչ որ մարդ էր կարծեմ թաղված։ Սուրբ Անանիա Առաքյալի մատուռ։ Մոտարապես սենց։ Այ մասնագետ հանդիպեցինք, ես անունը կասի ես ծիրանի։ Խնդրեմ։ Ժիրձիլա։ Ժիրձիլա։ Արջանաբադ։ Հա, հայերեն Արջանաբադ, ռուսերեն Ժիրձիլա։ Ժիրձիլա։ Спасибо большое։ Ինչքան շատ է, չէ՞։ В Армении растут три сорта абрикосов. Իսկ դուք նկարիչ եք, հա։ Շալախ։ Դե շալախը ամենահամովն է։ Հա, շալախը ամենալավն է։ А вы откуда? Այ էս է նկարիչը, մատուռն է նստած նկարում։ Խես մարդուն տեղից վեկացրեցինք։ Да, я почувствовала. Акцент. Почти всю жизнь здесь прожил, все равно акцент. Ну, это безусловно, это остается. А сейчас здесь живете или в Тбилиси? Здесь. Ну, в Тбилиси месяц, два-три раза езжу. Մենք վաղուց Թբիլիսում չենք եղել, Արմեն, Тбилиси это наркотик. Մի օր կարելի էր գնալ։ Да любой город, где родился и вырос, превращается в наркотик. Вы были или в это время уже не было? В Тбилиси? Да. Я была в Тбилиси в 73-м году последний раз. Да. Вы сейчас поезжайте. Нет, я был. Муж был. После Саака? Да. После него, да. Да? Там сейчас лучше стало? Намного лучше. Այ նայ, այս դարպաս են ստեղ սարքել այս կողմը։ Ինչ լռություն է, չէ՞։ Դուրեկան։ Ու այս բակը ու պտուղ բանջարեղեն։ Մեր բանջարեղենը ու պտուղը շատ գեղեցիկ է միրգը։ Միրգն ձմերուկներ, բայց ձմերուկը հիմա վտանգավոր է ուտել։ Հա, շուտ է ձմերուկը։ Հուլիսի վերջ կեսից, 20-ից հետո ուտել։ Հետո հիմա ձևեր են թե ինչ որ ներկում են խակ ձմերուկը, ես իմ ինչ ֆոկուսներ են անում, չէ՞։ Հա, սրսկում են, որ արագ հասնի մեջը։ Լավ տեղ է, չէ՞։ Եկեղեցին մնաց այնտեղ։